Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Հայկական բանակը շատ հետաքրքիր բանակ է։ Չկան այնտեղ հանձնողները, չեն ուղարկում նրանք իրան զավակներին։ Դու գիտեք, որ պաշտոնյաների երեխաներն էլ բանակում չեն ծառայում։ Այո։ Ավելի լավ։ Բանակից խուսափող պաշտոնյաների խուսափող զավակները թող մնան դրսում։ Հայկական բանակը կպղծեն նրանք։ Ապրիլյան պատերազմ ցույց տվեց, որ մենք հարսը չենք հանձնի։ Մեր հարսը մենք չենք հանձնելու։ Մեր երեխաները կռվում են, մենք ենք գնում կռիվ։ Հազարավոր վետերաններ պատերազմի կամավոր գնացին հարսը պաշտպանելու։ Խոսքը Ֆիզուլիի մասին չի, հարսն էր դա, մենք պաշտպանեցինք մեր հարսը։ Ճիշտ նույն ձևով ես մտածում եմ, որ հանգամանքները կամաց-կամաց դասավորվում են, մենք հայտը ներկայացնում ենք, մենք ազատության հայտը ներկայացնում ենք, մենք պաշտպանում ենք ազատություն, մեր երեխաների անունը դնում ենք, մենք ասում ենք ազատ, ազատ լինես։ Ինչ ենք ասում, ամենակ գառնիկ չենք մենք ու վահան չենք, չէ՞, միայն վահան ու գառնիկներ չեն մեր երեխաները։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։